Միջազգային դատար ավարտվեց, Արմյուզի ուղիղ եթերում աշխատանքը շարունակում է երեկոյան Երևանը, և ինչպես նշել էինք հաղորդման առաջին հատվածում, Լիդուշիկը արդեն իսկ մեր տաղավարում է։ Ողջույն։ Ողջույն։ Ինչպես ես։ Շատ լավ։ Շնորհավորում ենք նոր աշխատանքի համար, սրտում առաջին սեր։ Սիրահարվել ես, հա, արդեն մեծացար, սիրահարվեցի, դե պատմի տեսնենք ինչ ա կատարվում։ Նախ ասեմ երգի երաժշտության և գործիքավորման հեղինակ Էդգար Ալեքսանյանն է, խոսքերի հեղինակ Ավետ Բարսեղյանը, տեսահոլովակը նկարահանել է Արտյոմ Հարությունյանը, իսկ նկարահանել ենք տեսահոլովակը Երևանի Իրինա Ռադնինայի անվան Գեղասակի մարզադպրոցում, ամբողջ տեսահոլովակը Սառույցի վրա է։ Նախ ես ավելի պատմեմ պատմություն, թե ինչպես նկարահանեցինք Սառույցում, մեկ տարի առաջ, քանի որ իմ մայրիկս և մորաքուրիս եղել են տարիներ շարունակ գեղասահորդներ, ինձ հրավիրեցին հենց ֆեդերացիայի նախագահ, որպեսզի, քանի որ առաջ անգամ լինելու էր Հայաստանի բաց առաջնություն, ես պետք է ապահովեի շոու ծրագիրը, ինչպես նաև պարգևատրման արարողությունը, էլի պետք է վարեի։ Եվ այդպես ես սիրահարվեցի Սառույցին, և Մելանյան ասեց, ինչու՞ չես ուզում տեսահոլովակ նկարահանես Սառույցի վրա։ Եվ գաղափար, այսպես ասած, դուր եկավ, և մենք ընտանիքի անդամներով, երբ որ սկսեցինք մտածել, որ ինչու՞ չէ, կարելի է նկարահանել, և փնտրել կան արդյոք տեսահոլովակներ, որոնք նկարահանված են Սառույցի վրա, դրանք շատ-շատ քիչ են, և հայկական մասշտաբով, և համաշխարհային մասշտաբով, ճիշտ է, կան ինչ-որ շոու ծրագրեր Սառույցի վրա, կամ տեսահոլովակներ ուղղակի նկարահանված որպես սահք, բայց ոչ այսպիսի սյուժետային, ինչ-որ հեքիաթային, մյուզիկլային, ինչ-որ մի բան, դեռ չկար նկարահանված։ Եվ ասեմ, որ այս տեսահոլովակը իմ մնացած տեսահոլովակներից ամենաբարդն է եղել, ամենաբարդը։ Ես պատկերացնում եմ, թե ուղղակի սովորական տեսահոլովակ, որը պետք է նկարահանվի ինչպես մնացած մյուս տեսահոլովակները, սա տարբերվում էր, որովհետև ինքը շատ բարդ էր, քանի որ Սառույցում գտնվող մարզիչները և այն թիմը, որը պետք է աշխատեր, նրանք մի փոքր գաղափար չունեն, թե ինչ է նշանակում տեսահոլովակ նկարանել, իսկ տեսահոլովակ նկարանող խումբը չգիտեր, առաջին անգամ պետք է նկարահաներ սահադաշտում։ Եվ սա այն դեպքն է եղել, երբ որ մենք սկզբում եղել է տեսահոլովակի գաղափարը, հետո նոր արդեն երաժշտությունը, նոր խոսքերը և արդեն ամեն ինչը հարմարվել է գաղափարին։ Այո, ամեն ինչը հարմարվել ենք տեսահոլովակի սյուժեին, երբ որ արդիմեցինք Արտյոմին, ասեցինք, որ այսպիսի գաղափար կա, որպեսզի նկարահանենք, մենք ամբողջ թիմով հավաքվեցինք Էդգարի մոտ ստուդիայում, դուետրո ստուդիայում, և քննարկեցինք, թե սյուժեն ինչպես պետք է լինի, և Արտյոմն ասեց, որ անպայման պետք է ինչ-որ հեքիաթային մի բան, և ինչու՞ չէ, բոլոր հեքիաթներում կա սիրո պատմություն։ Մենք որևէ հարց չենք տալիս, շատ հետաքրքիր դրամատուրգիա պատմությունների պատմությունը, հետո ոնց է եղել, մենք ընդհանրապես ենք միջամտի, հետո ուղղակի սա փոքրիկ լիրիկական զեղում է, որպեսզի մարդիկ հասկանան, մենք այստեղ ենք։ Որ մենք էլ ենք այստեղ։ Խնդիրը ընդամենը դրանում է, հետո։ Եվ քան ինչ-որ բոլոր հեքիաթներում այնպես կա սիրո պատմություն, դե իհարկե պատմության համար մեզ պետք էր արքայազն։ Քանի որ այդ ժամանակահատվածում Հայաստանում էր գտնվում մեր Հայաստանի միակ գեղասահորդը, միակ Հայաստանի չեմպիոնը, Սլավիկը Հայրապետյան, իր հայրիկի հետ, ով եղել է նաև իմ մայրիկիս և մորաքրոջս մարզիչը տարիներ շարունակ, դիմեցինք իրենց, արդյոք կցանկանային նկարահանվել տեսահոլովակում ինձ հետ արքայազնի դերում, իհարկե արձագանքը դրական էր, և մենք արդեն անցանք պատրաստական աշխատանքների, գրվեց երաժշտությունը, սա այն գործն էր, որ մենք մանրամասն, ամեն նույնիսկ տակտի վրա մենք աշխատել ենք, որ հանկարծ ինչ-որ թերություն չունենանք, նկարահանել ենք 17-18-րդ դաշ, նույնիսկ գործիքավորման մեջ օգտագործել ենք այն գործիքները, որոնք ակտուալ էին այդ դարերում, ինքը վալս է երգ ամբողջովին։ Իսկ հետո գործի անցավ Ավետը Բարսեղյանը։ Հետո գործի անցավ Ավետը, գրվեց երգի խոսքեր, էլի հեքիաթային բառերով։ Դե տեսահոլովակը շատ նկարահանումը պետք է նկարահանեինք շատ վաղ, բայց մի փոքր հետ ընկավ, որովհետև ես պետք է մեկնեի շրջագայությունների, ինչպես նաև տղան ուներ մարզային փուլեր անցնելու Եվրոպայի առաջնությունը, աշխարհի առաջնությունը, հետո նորից Երհայաստանի առաջնությունը, և այսպես ամեն ինչ հետ ընկավ, բայց նկարահանեցինք և ստացանք շատ գեղեցիկ տեսահոլովակ։ Ես առաջարկում եմ հիմա հենց դիտենք տեսահոլովակը, որովհետև այսպես ամփոփ պատկերացումը կազմեցինք, որպեսզի մեզ համար և ձեզ համար ավելի հասկանալի լինի, թե ինչի մասին էր Լիդուշիկը այսքան պատմում, դիտենք տեսահոլովակը, վերադառնանք և շարունակենք։ Շնորհավորում ենք Լիդուշիկ, իսկապես որ գեղեցիկ տեսահոլովակ էր, անկախ քեզանից ընկնում ես հեքիաթի գիրքը, իսկ դու հավատում ես հրաշքներին։ Այո, տեսահոլովակից երևաց, ծանր տպավորությունից։
Այսպես փորձում կարդում էի մեկնաբանությունները, մինչ մենք դիտում էինք տեսահոլովակը, բոլորը խոսում էին նրա մասին, որ վերջ դու արդեն մեծացել ես, դու երգում ես զգացմունքների, սիրո մասին, դա նպատակադրված քայլ է եղել հայտարարելու, որ ես անցնում եմ մեկ ուրիշ փուլ, ես երգելու եմ ուրիշ բաների մասին, որ իմ հեքիաթը արդեն ավելի հասուն է, թե պարզապես որոշել ես այսպես անել և միտք չկար որևէ։ Ասեմ, որ մենք այդ անցումային շատ վաղուց ենք փորձել անել, երբ որ նկարանում ենք դեռ լալալա տեսահոլովակը, բայց ամեն անգամ այսպես սիրվում է և մեծերի, և փոքրերի կողմից երգը, հետո տեսահոլովակը, նույնիսկ իմ փոքրիկ Հայաստանը, որ այն ավելի լուրջ, ինչ-որ տեսահոլովակ էր, երգը լուրջ, կամ Հայաստանի նոր պատանին, ես ուղղակի փորձում ենք ամեն ինչ անել աստիճանաբար։ Երբ է գալու այն փուլը, երբ դու արդեն հայտարարես, որ վերջ, այլևս ես մեծ եմ, էլ չվերաբերվեք ու չհիշեք ինձ այնպես, ինչպիսին դուք հիշում եք, կամ հիշեք, բայց չպահանջեք, որ ես լինեմ այդպիսին։ Այդ կապես այդ անցումը միշտ բարդ է, ինձ նույնիսկ միջև հիմա փողոցում տեսնում են, ասեմ Բալիկ ջան, ինչպես ես, ասում են դեր մանկական հաղորդումներ վարող։ Դե հա, այդ կա, որովհետև դեռ ոչ մեկ չի պատկերացնում, որ ես կարող եմ լինել արդեն 18 տարեկան, նույնիսկ երեխաները, երբ որ տեսնում են, նույն փոքրերի աշխարհը, նույն երգեմ հորինել ես ծիկին, որ իրենք ճանաչում են, պարը, լինում են տեղեր, երբ որ ես այն երգում եմ, նույնիսկ իմ մենահամերգների ժամանակ, երբ որ կազում եք ցուցակը, հա, երգերը, ասեմ, այս անգամ գոնե ինչ-որ պոպուրի տեսքով ներկայացնենք, բայց մեկ է, միևնույն է, մենք երգը ամբողջովին այդ 3 րոպեն ես երգում եմ, ոչ թե պարտադիր, ուղղակի երեխաներին ուրախացնելու համար։ Դա քեզ չի անհանգստացնում, կան չէ դերասան, օրինակ, չգիտեմ, մենք բոլորս հիշում ենք հանրահայտ Մենակ տանը, Այդին դոմը ասված ֆիլմը, երբ որ Մակալեյ Կալկինը մեզ համար մնաց փոքրիկ տղա ու կապ չունի, որ հիմա նա մեծացել է եւ այլն եւ այլն, շատ դերասաններ եւ շատ հայտնի մարդիկ դա շատ ծանր են տանում եւ այսպես դեպրեսիվ են տանում, երբ չեն ընկալում նրանց մեծանալը։ Դու ինչպես ես դրան վերաբերվում։ Ինձ թվում է դա կլինի աստիճանաբար։ Քո ադապտացվել այդ ամեն ինչին, թե մարդկանց ընկալել է։ Իսկապես ես արդեն սորում եւ նույնիսկ հոգով ես դեռ չեմ պատկերացնում, ես արդեն 18 տարեկան եմ, նույնիսկ այսօր տանից դուրս գալուց, երբ որ ինձ հայլու նայում եմ, ասում չէ, ինչ ուզում ես, մեկա ջես փոխվում, դու նույն լիդուշիկն ես մնալու, թե նույնիսկ 18 տարեկան ինչ որ դեր չի խաղում, այսպես ասած։ Մինչև երբ չի խաղալու։ Չգիտեմ, բայց ես մեր գոնե հետագա թե լիդուշիկ ամեն դեպքում դա կմնա քո բրենդը մինչև վերջ։ Այո, կմնա, ինձ թվում է բեմական անուն, միգուցե տարիներ հետո, բայց դեռ որպես լիդուշիկ, որպես բրենդ, որ այո, բեմական անուն լիդուշիկ։ Շատ լավ, դե այսպես բրենդային բոլոր թեմաներից խոսեցինք, մեզ հետաքրքիր նաև այս ընթացքում ինչ համերգների եք մասնակցել, ինչ նախագծերի եք մասնակցել։ Վերջերս եղել եմ Միացյալ Նահանգներում, ունեցա Միացյալ Նահանգների 4-րդ մենահամերգը։ Դե իհարկե տարբեր պրոյեկտների, տարբեր նախագծերի, նոր երգեր այս աշխատանքից հետո ինչ սպասենք։ Այս աշխատանքից հետո դե իհարկե ինչպես միշտ նոր տեսահոլովակներ, նոր երգեր, նոր համերգային ծրագրեր։ Իսկ հետաքրքիր է շրջագայություններ, համերգներ։ Այո, իհարկե։ Ինչ պլաններ կան։ Պլաններ կան, ուղղակի դեռ հաստատված չեն։ Փակագծեր չես ուզում բացել։ Այո։ Դե իսկ որտեղ ես սովորում։ Սովորում եմ Երևանի Էստրադային եւ Ջազային Արվեստի Պետական Քոլեջում։ Եվ ինչպես ես համատեղում քո մենահամերգները, շրջագայությունները, աշխատանքը եւ սովորելը։ Փորձում եմ իհարկե համատեղել, եւ որ լինում եմ քաղաքում, անպայման գնում եմ դասի, որովհետեւ փորձում եմ հետ չմնալ։ Ուղղակի նրանից, որովհետեւ ամբողջ այդ երեխաները բոլորի ասպարեզի, հա, դերասաններ են, պարոններ են, գործիքային բաժնի երեխաներն են, երգողներ, ուղղակի փորձում եմ հետ չմնալ իրենց։ Իսկ դասախոսները ինչպես են վերաբերվում, ասում են, դե լավ, դե լիդուշիկն է, ոչինչ, թող բացակայի, ավելի մեղմ են նայում, թե ամեն դեպքում նրանց համար մեկ է, ասում են, չէ, պետք է գաս դասերին եւ մասնակցես։ Ներողաբար են իհարկե մտելու այդ բացակայություններ, որովհետեւ ես աշխատում եմ չունենալ անհարգելի բացականներ։ Իսկ ընկերները ինչպես են վերաբերվում, ամեն դեպքում դու արդեն հայտնի ես, իրենք դեռ նոր են սկսում իրենց կարիերան, դա միշտ բարիերը չի ասես, որ շատ փափուկ եւ ամեն ինչ շատ նորմալ է, ես քիչ չեմ հավատա։ Ես ուղղակի փորձում եմ այնպես անել, որ շատ չտարբերվել իրենցից, ուղղակի իրենք այդ չզգան, որ գիտես ինչ կա, ասենք քեզ բոլորը ճանաչում են, մենք չէ, ես ուղղակի նույնիսկ ես ինձ կարող եմ ված կամ իրենց շրջապատում, եթե այդպես ինչ-որ խոսակցություններ լինի։ Եվ լիդուշիկ, այսպես մենք գիտենք քո երաշտությունը, գիտենք ինչպես երաշտությունը դու մատուցում, բայց ինձ հետաքրքիր է ինչպես երաշտությունը դու լսում, երբ դու մենակ ես, երբ այսպես ականջակալները ականջներիդ են,
Ականջակալների ինձ ոչ միշտ իմ ականջներին են, միշտ, տարբեր։ Ես չեմ լսում այն, ինչ որ օհ հիմա մոդա է, սպասի ես էլ դանեմ։ Չէ, այն ինչ ինձ դուր է գալիս։ Ինչ է քեզ դուր գալիս։ Ես կարող եմ նույնիսկ դասականից սկսված, մինչև ոնց է, չէ, ծանր ռոք չեմ լսի այդ հաստատ, այդ ուղղակի մինչև ռոք կարող եմ լսել։ Ըստ տրամադրության։ Ես ընտրում եմ սիրելի ստեղծագործություն, չգիտեմ։ Ինչ ստեղծագործություններ կան քո playlist-ի մեջ։ Հիմա 1-2 հատը, որը այնքան ես լսել, որ սենց միանգամից դա մտքիդ է գալիս։ Չեմ կարող ասել, որովհետև դա լինում է հիմնականում ըստ տրամադրության, հիմնական ինձ մոտ աշխուժ երգեր են, մեղեդային երգեր շատ քիչ են լինում, ուղղակի չգիտեմ։ Չէ, այդպես սիրած երգեր չունեմ, ըստ տրամադրության, ըստ ինչ այսպես ձեռքիս տակ ընկնի։ Արտասամանյան շոու բիզնեսին հետ։ Այո, եւ Արտասամանյան, եւ ռուսական շոու բիզնեսին։ Իսկ ով է այնտեղից քեզ ոգեշնչում։ Անկախ իր այսպես պոպուլյար լինելուց, որովհետև մենք բոլորս էլ մեր գործում ունենք, չէ՞, մարդիկ, որոնք ինչ-որ բաների են հասնում, նայում ես եւ ոգեշնչվում ես։ Այլ ումով ես դու ոգեշնչվում, ասում ես, այ ես գամ հասնեմ իրանման դառնեմ, ինձ հերիք է արդեն։ Օրինակ ես շատ կուզել չէի ասի հենց ամբողջովին նմանվել, ու Քեթի Փերին, որովհետև իր ստեղծագործություններում ունի տեսահոլովակներում, ինքը նկարահանում է այնպիսի տեսահոլովակներ, որը եւ մեծեր կարող են դիտել մեծերը եւ ընկալեն յուրովի, եւ փոքրերը դիտեն եւ ընկալեն յուրովի։ Բայց պատրաստ ես Քեթի Փերիի պես համարցակ լինել, տվնա շատ համարցակ է։ Երբ որ հասնեմ, միգուցե իրեն տարի չգիտեմ, չեմ կարող ասել, բայց իսկ ո՞ւմ հետ կուզեիր դու այդ երգել։ Համաշխարհային։ Ой, ու մտա ասեն մենակ։ Այդպես չէ։ Ինչու՞ չէ նայ վենց Քեթի Փերի։ Քեթի Փերի հետ դու դա։ Իսկ ո՞վ է, որ այսպես քեզ համար ամենալավ օրինակն է, որ բացի իհարկե Քեթի Փերից, որը կերպարայինն է, վոկալային առումով եւ այլն։ Անցած ճանապարհով, կարիերային աճով։ Դե իհարկե բոլոր սիրում եւ լսում են Ռիհաննա, Բիոնսե, հա, Լեդի Գագա, Մադոննա, չէ՞։ Նրանք են քեզ համար օրինակ, որ այո, այո, ինչու՞ չէ։ Շատ կորդինալ այսպես տարբեր ոճերի ներկայացուցիչների ես ասում, ես ուզում եմ հասկանալ, դու դեռ չես գտել քո ոճը, թե քեզ այնքան է ամեն ինչը դուր գալիս, որ դու ուզում ես ամեն ինչից մի քիչ ամեն տեղ ես քեզ տեսնում։ Այսպես ասեմ, քանի որ ես ստեղծել եմ իմ ոճը, իմ երկերով փորձել եմ իմ ոճը ներկայացնել, դրա համար ես լսում եմ տարբեր ոճի երաժշտություններ։ Որ միքս ես։ Հա, որ հետագայում, այո։ Ձեր շնորհակալություն մեզ հյուրուն կարվելու համար։ Ես վստահ եմ, որ այս տեսահոլովակը կսիրվի, այս տեսահոլովակում այնքան բարի հեքիաթ կա, ու ոչ երանի նրան, որ ինչ որ մի տարիքում ու ինչ որ մի պահ կորցնում է իր կյանքի հեքիաթը։ Եթե կարելի, ես ուզում եմ շնորհակալություն հայտնել Իրինա Ռադինայ անվան Գեղասարքի մարզադպրոցին, իր ողջ ազմակազմով, տնօրինությունը, սաները, մարզիչները, ֆեդերացիային Հայաստանի Գեղասարքի, ինչու՞ չէ նաև իմ թիմին եւ Սլավիկին Հայրապետյան, ով նկարահանվեց մեր Հայաստանի չեմպիոնը, բոլորին շնորհակալություն այն մարդկանց, ովքեր աշխատել են։ Ձեզ շնորհակալություն։ Ձեզ շնորհակալություն։ Առանց ձեզ հնարավոր չէր լինի բոլորը մեկ աղափարի շուտ։ Դե ինչ, առաջարկենք չփոխել Ալիքը, որտեղ գովազից հետո մենք արդեն կներկայացնենք Շողեր Հովեյանին, դուք դիտում եք երեկոյան Երևանը։